Չէ, ցավը տանեմ, սանէպիդկայանի աշխատողներով գնում ենք Ծաղկաձոր, հա, այսօր հավաքվել ենք աղջիկներով, պարոն Կարենյանի սիրածը, ասում ա հարսանիքի են լինում, կնգա հետ նստած ալում, սիրածը դեմով գնում ա, ոչ չի վախենում բռնվեն մի օր։ Լսի, կարող ա Հրազդանով գնանք Ծաղկաձորին կպած ա, մի հատ ընտիր տեղ կա հաց են տալիս, Լոկոյի անունը, շատ ճոխ տեղ ա, ստեղ Կարենենց հետ ենք եղել, ընտիր հաց են տալիս։ Բարև, համրելիա սեղանն է։ Չէ, երեք հոգով ենք, ափալ-թափալ ասեցին գանք։ Ասում ես, էլի իսկական սեզոնը ձմեռն ա այս խոշի։ Սխտորով անպայման, դու հələ բեր մի կա։ Աղջի, դու տենց է խաշ ուտող չդառար, մի քիչ էլ հեսա համբերի, ոչինչ ուտելիքդ կլի։ Աղջի, դիմացի կաբինետից մտնում հելնում, մտնում հելնում, մի քանի հոգի։ Անջան, 1 2 1 2 ես չեմ կարա, գործից դուրս եմ գալու։ Լսի, ստեղ ներքևը էլի տեղ կա։ Իջնենք նայենք, համե կոֆե մոֆե կանենք։ Սա մեր երրորդ հարկն է։ Այստեղ ունենում ենք երգ, դիջեյ, շաբաթ, կիրակի օրերին։ Սա մեր երկրորդ հարկն է, ընտանեկան սրահը, որտեղ տղամարդկանց մուտքը միայն կանանց հետ է։ Շատ սիրուն։ Ապրեք շատ շատ, վերջներ, մերսի շատ ազիզ։